Այս հիշողությունները չպետք է հրապարակվեն ավելի շուտ, քան իմ մահվանից 5 տարի անց։ Բայց դա չի նշանակում, որ ես երազում եմ այդ հրապարակման մասին կամ գտնում եմ անհրաժեշտ։ Խոսքս միայն թույլ տվության մասին է։ Գիշերները երազում հաճախ վերադառնում եմ իմ անցած կյանքի փուլերին։ Զարթնելով մտածում եմ իմ կյանքի մասին։ Հայրիկիս, համազաս Համբարձումյանին, պարտական եմ ամեն ինչով։ Հայրս, Բասարգեչար գյուղի բնակիչ, Ասատուր Համբարձումյանի որդին էր։ Ծնվել եմ Թիֆլիսում 1908 թվականի սեպտեմբերի 5-ին, 5 տոմարով։ Երբ ես 3 կամ 4 տարեկան էի, հայրս նկատեց, որ արագ և հեշտությամբ կարողանում եմ լուծել պարզ թվաբանական խնդիրներ մտքում։ Ասում են, որ ինձ համար դժվար չի եղել մտքում բազմապատկել նույնիսկ երկնիշ թվերը։ Հայրս ամեն կերպ խրախուսում էր իմ հետաքրքրությունը այդպիսի վարժությունների նկատմամբ։ Հաճախ էր ոգևորվում, որ կարողանում էր ինձ նաև հանրահաշվի խնդիրներին ծանոթացնել դեռ 5-6 տարեկան հասակում։ Բոլոր ծանոթների մոտ ինձ շատ էր գովում։ Հայրս շատ աշխատասեր էր։ Աշխատանքը նրան ոգևորում էր։ Հիշում եմ, հունարենից որևէ դասականի թարգմանելիս նա կարող էր գիշերներով նստել և այդ գործով զբաղվել։ Մայրս Հրիպսիմեն Ցխինվալի քահանայի Տեր Սահակ Խախանյանցի դուստրն էր։ Ծնվել էր 1885 թվականին։ Ինչպես բոլոր կարքին հայ կանայք, մայրս հիմնականում զբաղվում էր տան գործերով։ Հայրս մահացավ 1965 թվականին Բյուրականում։ Նրանից հետո մայրս 7 տարի ապրեց։ Երկուսն էլ թաղված են Բյուրականի աստղադիտարանի գերեզմանոցում կողքի։ ՀԱ 1917 թվականի սեպտեմբերի 1-ին ես ընդունվեցի Թիֆլիսի 3-րդ գիմնազիան։ Ուսուցումը ռուսերեն լեզվով էր, բայց հայերենի դրվածքը լավն էր։ Բացի հայոց լեզվից, հայերենով էին կանցնում նաև Հայաստանի պատմությունը և Հայաստանի աշխարհագրությունը։ Մեր ընտանիքում հայոց լեզուն սրբություն էր։ 1921 թվականից ես սկսեցի տարվել աստղագիտությամբ։ Ոգևորությունս անչափ մեծ էր։ Մի քանի ամսում կարդացի բազմաթիվ գրքեր։ Կարճ ժամանակում տիրապետեցի այդ գիտության շատ հարցերի։ Հայրս նկատում էր դա և ինձ գովում էր բոլորի առջև։ Ես գիտակցում էի, որ տիրապետում եմ միայն արդյունքներին։ 13 տարեկան հասակում սկսեցի կարդալ նաև հետազոտող ապարատի մասին գրքեր։ Դպրոցնավարտելով քույրս Գոհարը և ես որոշեցինք բարձրագույն կրթություն ստանալու համար մեկնել Լենինգրադ։ Գորից ժամանեց Տեր Սահակը։ Նա և ծնողներս մեզ հետ եկան Կայերան, սակայն Մոսկվա մեկնող գնացքի համար տոմսեր չկային։ Ստիպված էինք նստել մի գնացք, որը տանում էր միայն մինչև Ռոստով։ Ռոստովում ևս տեղ չճարեցինք և ստիպված էինք նստել Բեռնատար գնացքի վագոններից մեկը։
Այսպես սկսվեց իմ կյանքի երկրորդ փուլը։ Այն անցավ Ռուսաստանում, գլխավորապես Լենինգրադում։ 1924 թվականին համալսարան ընդունվելը դժվար էր։ Կարող էր օգնել կամ բանվորական ստաժը, կամ բանվորական ծագում ունենալը։ Իմ և Գոհարի դեպքում այդ պայմանը առկա չէր։ Դրանից բացի պարզվեց նաև, որ մենք ուշացել ենք և Լենինգրադի համալսարանում ընդունությունն արդեն ավարտված է։ Ինձ խորհուրդ տվեցին դիմել Գերցենի անվան մանկավարժական ինստիտուտ, որտեղ ընդունելությունը դեռ շարունակվում էր։ Այդպես էլ արեցի։ Հաջողությամբ հանձնեցի քննությունները և ընդունվեցի ինստիտուտի ֆիզմաթ ֆակուլտետ։ 1.5 տարի հետո հաջողվեց տեղափոխվել Լենինգրադի պետական համալսարան։ ՀԱԶԱՐԻՆՆԱՐՅՈՒՐԿՍԱՆՉՈՐՍ թվականին ինձ հետ մանկավարժական ինստիտուտ էր ընդունվել նաև Նիկոլայ Կոզիրևը։ Մենք շատ մտերմացանք։ Դարձանք մտերիմ ընկերներ և շատ շուտով սկսեցինք աստղագիտական հետազոտությունների փորձերը։ 1925 թվականին մի համատեղ աշխատություն գրեցինք Արեգակի ջահերի բարձրությունը որոշելու մասին։ 1926 թվականին այդ հարցին նվիրված մեր համատեղ հոդվածը լույս տեսավ գերմանական աստղագիտական նորություններ հանդեսում։ Այն ժամանակ տեսական աստղաֆիզիկան դեռևս որպես առանձին առարկա չէր ձևավորվել։ Այսօրվա հեռավորությունից այդ փորձը կարող է բավական միամիտ համարվել։ Բայց մենք հպարտ էինք, որ 17 տարեկանում կարողացել էինք մեր աշխատանքը տպագրել գերմանական գիտական ամսագրում։ ՀԱԶԱՐԻՆՆԱՐՅՈՒՐԿՍԱՆԻՆՆԵ թվականին ես և իմ ընկերները Գոզիրևը, Գիբելը և Բրոնշտեյնը այցելեցինք Հայաստան։ Բրոնշտեյնն ու Գոզիրևը ինձ հետ եկան մինչև Բասարգեչար, իսկ Գիբելը մեր վերադարձին սպասում էր Սևանում։ Վերադառնալով Լենինգրադ, շարունակեցի իմ գիտական աշխատանքները և միևնույն ժամանակ սկսեցի մաթեմատիկա դասախոսել տեխնիկական բուհերում։ Այդ դասախոսությունները լավ էին վարձատրվում, բայց խանգարում էին գիտական լուրջ աշխատանքին։ Միայն հետո, 1931 թվականին, ես սկսեցի աստղաֆիզիկա, տեսական աստղաֆիզիկա դասավանդել Լենինգրադի համալսարանում։ Այդ ամենը նորություն էր Լենինգրադի համալսարանի համար։ ՀԱԶԱՐԻՆՆԱՐՅՈՒՐԵՍՈՆՄԵԿ թվականի վերջին ամուսնացա։ Արդեն 60 տարի է, ինչ ես և Վերա Ֆյոդորովնան ամուսիններ ենք։ Ունենք 4 զավակ, շատ թոռներ և ծոռներ։ Մեր ընտանեկան դաշինքը հաստատվեց առանց որևէ փաստաթղթի և պաշտոնական ձևակերպման։ Միայն մի քանի ամիս հետո, մայիսի սկզբին, պաշտոնապես ձևակերպեցինք մեր ամուսնությունը։ 25 տարեկան էի, երբ նշանակվեցի Լենինգրադի համալսարանի պրոֆեսոր, ստացա գիտությունների դոկտորի աստիճան, ակտիվորեն մասնակցում էի Լենինգրադի համալսարանի աշխատանքներին։ Կյանքիս ամենադժվար շրջանը 1937 թվականի երկրորդ և 1938 թվականի առաջին կեսերին էին։ Ամեն տեղ վնասարարություն էին փնտրում։ Մեղադրողների պարզ նպատակը ինձ ժողովրդի թշնամի հայտարարելն էր։ Ինձ փրկում էր այն, որ ուսանողները պաշտպանում էին ինձ։ Սակայն 1938 թվականի սկզբին կազմակերպվեց մի ժողով, որին թշնամիներս շատ կողմնակիցներ էին բերել։ Ես շատ ճղայնացած ու հուզված էի և իմ պաշտպանական ճառը անհաջող ստացվեց։ Բայց պատահեց անսպասելին։ Նիստի ընդմիջմանը ասպիրանտներիցս մեկը, Ռուսակովը, դուրս էր եկել փողոց և այնտեղ թերթ գնել։
թերթը նյութեր էր տպագրել խորհրդային միության կոմկուսի կենտկոմի այդ օրերին կայացած պլենումի մասին։ Պլենումը որպես ծայրահեղություն դատապարտել էր երկրով մեկ տարածված վնասարարների այդպիսի անհիմն որսը։ Ընդմիջումից հետո ռուսակովը նիստում բարձրաձայն կարդաց այդ նյութերից մեկը։ Ազդեցությունը շատ ուժեղ էր։ Իմ թշնամիներից ոմանք, հայտնելով, որ շտաբ գործեր ունեն, ոմանք սուս ու փուս մեկ-մեկ հեռացան դահլիճից։ Իսկ դա նշանակում էր, որ նրանք անհաջողության մատնվեցին, և ես փրկվեցի։ 1938 թվականի վերջին հայտարարվեցին համամիութենական ակադեմիայի ընտրություններ։ Լենինգրադի համալսարանից առաջարկվեց իմ թեկնածությունը։ Ես արդեն 30 տարեկան էի, և իմ առջև բացվում էին աշխատելու լայն հնարավորություններ։ Լենինգրադի համալսարանում ինձ նշանակեցին գիտական գծով պրոռեկտոր։ Գիշերը ժամը 4-ի կողմերը Լենինգրադի իմ տանը զարթնեցի ինքնաթիռների աղմուկից և բարձրաձայն ասացի կնոջս. «Ինչ որ շատ են թրջում ինքնաթիռները, կարող է պատերազմն արդեն սկսվել»։ Առավոտվա ժամը 7-ին զանգեց համալսարանի գիշերային հերթապահը, ասաց, որ հայտարարված է տագնապային դրություն և ինքը աշխատակիցներին կարգադրել է փոսեր փորել հակաօդային պաշտպանության համար։ Այդ ժամանակ համալսարանի ռեկտոր Զալատուխինը գտնվում էր Արցակուրթում, և համալսարանում որպես պրոռեկտոր մնացել էի ես։ Շտապ վազեցի համալսարան, և համարյա համոզված լինելով, որ պատերազմն սկսվել է, այնտեղ մի քանի անհրաժեշտ կարգադրություններ արեցի։ Բայց իմ գրպանում զինվորական տոմս կար, որը պարտադրում էր մոբիլիզացիայի հենց առաջին օրը ներկայանալ բանակ։ Հուլիսի սկզբներին ինձ հետ կանչեցին բանակից։ Համամիութենական գիտությունների ակադեմիայի անդամները և թղթակից անդամները իրենց զինվորական պարտականությունները պետք է կատարեին ավելի բարձր ատյանների որոշմամբ։ Պահանջում էին, որ գիտնականները ավելի շատ ուշադրություն դարձնեին այն խնդիրների վրա, որոնք կարող էին երկրի պաշտպանության համար գործնական նշանակություն ունենալ։ Ես սկսեցի ավելի լուրջ զբաղվել երկրի և այլ մոլորակների մթնոլորտներում լույսի տեղափոխման հարցերով։ Այդ աշխատանքների համար հետագայում ստացա իմ առաջին ստալինյան մրցանակը։ Դրանից հետո անցել է 40 տարի, բայց ինվարիանտության սկզբունքը շարունակում է կիրառվել տարբեր բնագավառների բարդ խնդիրների լուծման համար, և այժմ կյանքիս վերջին փուլում ես իմ լավագույն հաջողություններից մեկն եմ համարում այդ թեմայով աշխատությունները։ Ես շատ պատասխանատու հանձնարարություն ստացա։ Մնալով գիտության գծով Լենինգրադի համալսարանի պրոռեկտոր, համալսարանի պրոֆեսորական դասախոսական կազմից պետք է ընտրեի մարդկանց, ովքեր ընդունակ էին կատարել պաշտպանական նշանակություն ունեցող գիտական աշխատանքներ, նրանցից կազմել համալսարանի մի մասնաճյուղ և լաբորատոր սարքավորումներով հանդերձ տեղափոխվել խորը թիկունք, այնտեղ գիտառազմական հետազոտություններ կատարելու նպատակով։ Ես անցա գործի, ընտրեցի մի խումբ գիտական աշխատողներ, միասին ընտրեցինք նաև սարքավորումներ, և հուլիսի կեսերին պատրաստ էինք մեկնելու։ Իմ ընտանիքը և ես նույնպես տեղավորվեցինք բեռնատար վագոն, և հուլիսի 16-ին կամ 17-ին մեկնեցինք Լենինգրադից։ Ինձ հետ էին ընտանիքիս անդամները, տիկինս, որը երեխայի էր սպասում, երեք երեխաներս, հայրս, մայրս և քույրս իր փոքրիկ տղայի հետ։ Մեր գնացքը երկար էր կանգնում կայարաններում, 4 օր պահանջվեց, որ հասնենք Կազանի կայարան։ Օգոստոսի վերջին մեզ մի ամբողջ նավ տվեցին, և Վոլգայով ու Կամայով մեր անձնակազմը հասավ Ելաբուգա։ Մոսկվայում 1943 թվականի սեպտեմբերին, անցնելով Կրապոտկինի փողոցով, պատահաբար հանդիպեցի Հովսեփ Օրբելիին։ Նա արտակարգ բարձր տրամադրություն ուներ,
եւ ինձ հայտնեց, որ Հայաստանի գիտությունների ակադեմիայի կազմակերպման հարցն արդեն ըստ էության լուծված է։ Հանդիսավոր բացումը կայանալու էր 1943 թվականի նոյեմբերի 29-ին։ Հետո հարցրեց. «Դեմ չեք լինի աշխատել նորակազմ գիտությունների ակադեմիայում»։ Պատասխանեցի, որ Հայաստանի գիտությունների ակադեմիայում աշխատելը ես կհամարեմ ամենապատվավոր պարտքը։ Եվ եթե ինձ այնտեղ գիտական աշխատող նշանակեն, ես անպայման կտեղափոխվեմ Երևան ամբողջապես գործին նվիրվելու համար։ Երևան հասա դեկտեմբերի 4-ին։ Կայարանում ինձ դիմավորեցին աստղագետներ Բադալյանը եւ Մարկարյանը եւ հայտնեցին, որ իմ անունը կա ակադեմիայի իսկական անդամների ցուցակում, որը հաստատվել է կառավարության կողմից։ Իսկ ակադեմիայի հիմնադիր կազմը ինձ արդեն ընտրել էր փոխ-պրեզիդենտի պաշտոնում։ Ես ուղղակի ապշեցի։ Իմ ցանկությունն էր Լենինգրադի համալսարանից տեղափոխվել Հայաստանի ակադեմիա եւ գիտական աշխատանքի համար ավելի շատ ժամանակ ունենալ։ Հարցեր ցակում. Արդյոք կհաջողվի իսկապես զբաղվել գիտական աշխատանքով։ Երեկոյան երկար մտածելուց հետո եկա այն եզրակացության, որ հրաժարվելու ոչ մի հիմք չունեմ։ Վերջի վերջո ես համաձայն էի ցանկացած պաշտոնում աշխատել Հայաստանում։ 1944 թվականի գարնանը ես մեկնեցի Ելաբուգա և ընտանիքիս բերեցի Երևան։ Դրանից հետո անցել է 40 տարի։ Այդ 40 տարվա ընթացքում շատ լավ ու վատ օրեր հասցրի տեսնել, բայց չեղավ գետ մի օր, որ ես զղջայի իմ վերադարձի համար։ Երևան տեղափոխվելուց հետո համարվում էր, որ ես եմ պատասխանատու աստղագիտության համար։ Պարզ էր, որ քաղաքի կենտրոնում գտնվող աստղադիտարանը ոչ մի հեռանկար չէր կարող ունենալ։ Նոր աստղադիտարան կառուցելու համար ընտրեցինք բյուրական գյուղի շրջակայքը։ Այնտեղ պարզ գիշերների քանակը պետք է մոտավորապես նույն կարգի լիներ, ինչ Արարատյան դաշտավայրում, բայց միևնույն ժամանակ բյուրականն ավելի բարձր է, քան փոշու շերտը, ինչը շատ է խանգարում Արարատյան դաշտավայրում։ ՀԱԶԱՐ 1946 թվականին վերջնականապես կանգ առան գյուղի հարավում գտնվող տարածքի վրա։ Այստեղ կառուցվեց 6 սենյակից բաղկացած մի տնակ։ Այդ սենյակները կարելի էր օգտագործել և որպես բնակելի մակերես, և որպես աշխատանքի վայր։ 1946 թվականի ձմռանը Մոսկվայում կարևոր որոշում կայացվեց։ Բանն այն էր, որ պատերազմի ընթացքում քարուքանդ էին արվել խորհրդային ամենախոշոր աստղադիտարանները՝ Պուլկովոն, Սինիեզը, Կիևի դիտարանը։ Որոշվեց Գերմանիայից ռեպարացիայի կարգով խորհրդային միություն բերել մի շարք գործող և ցայսի մոտ կառուցվող աստղադիտակներ։ Քանի որ պատերազմից առաջ նախատեսվում էր աստղագիտական կենտրոն կազմակերպել նաև Հայաստանում, և քանի որ այդ գործը տուժել էր պատերազմի հետևանքով, աստղագիտական խորհուրդը որոշեց, որ Հայաստանի ակադեմիան ևս իրավունք ունի ստանալ ռեպարացիոն գործիքների մի մասը։ Մենք Գերմանիայից ստացանք 2 պատրաստի գործիք՝ կրկնակի 5 դյույմանոց աստրոգրաֆ, որը թույլ էր տալիս նկարել մինչև 13.5 մեծության աստղեր, և օգտագործվեց փոփոխական աստղեր դիտելու համար, և 8 դյույմանոց մի հրաշալի Շմիդտի կամերա օբյեկտիվ պրիզմայով։
Այս գործիքը կարելի էր համարել կարևոր ձեռքբերում։ Սակայն մեր ամենամեծ սպասելիքները կապված էին երրորդ գործիքի հետ, որը դեռևս ցայսի գործարանում էր։ Դա շպիտտի 1 մետրանոց բացված կունեցող դիտակն էր, որի աշխատանքները ցայսի գործարանում սկսվել էին երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին։ Երկար ժամանակ պահանջվեց, մինչև լոմո գործարանին հաջողվեց ավարտել և մեզ հանձնել այդ դիտակը։ Այդ գործիքին էր վիճակված 1965 թվականից մինչև 1980 թվականը լինել աշխարհում ամենաարդյունավետ աշխատած աստղադիտակներից մեկը։ ՀԱ947 թվականի սկզբին կայացան գիտությունների ակադեմիայի նախագահության երկրորդ ընտրությունները։ Հովսեփ Օրբելիի ժամկետի ավարտման կապակցությամբ անհրաժեշտ էր ընտրել նոր պրեզիդենտ։ Այդ ընտրությունների ժամանակ նախագահում էր Ավետիք Իսահակյանը։ Նա առաջարկեց իմ թեկնածությունը։ Նրա ճառը, որում հիմնավորում էր իր առաջարկը, լսեցի մեծ հուզմունքով։ 1950 թվականի օգոստոսին բյուրականում ավարտվեց տնորենի առանձնատան շինարարությունը, ուր տեղափոխվեցի բյուրականի ժամանակավոր տնակներից մեկից։ Արդեն 41 տարի է, որ ապրում եմ այդ առանձնատանը։ 1988 թվականին, ազատվելով տնորենի պարտականություններից, պարտավոր էի ազատել այս առանձնատունը, բայց նոր տնորենը, Խաչիկյանը, չհամաձայնեց։ Այն հանգամանքը, որ ժամանակի մեծ մասը լինում եմ այստեղ բյուրականում, որտեղ և գրում եմ ներկա հիշողություններս, շատ նպաստավոր է իմ տրամադրության համար։ Օդը մաքուր է, և մարդ կարող է ամբողջ ազատ ժամանակը հանձնվել մտքերին և գործին։ Այժմ մի քանի խոսք ազգային զգացմունքների մասին։ Հայրս ձգտում էր, որ ընտանիքում ամեն ինչ չափավոր լինի։ Դա վերաբերում էր նաև ազգային տրամադրություններին։ Բացառություն էր հայոց լեզուն։ Կրթություն ստանալով Լենինգրադի համալսարանում, հիանալի տիրապետելով ռուսերենին և երկար տարիներ ապրելով Ռուսաստանում, պահանջում էր, որ մենք երեխաներս տանը միշտ հայերեն խոսենք։ Ամուսնանալուց 4 ամիս հետո կինս, Վերա Ֆյոդորովնան, մորս և մեզ այցելող հյուրերի հետ արդեն կարողանում էր խոսել հայերեն։ Երևան տեղափոխվելուց հետո, անցնելով աշխատանքի որպես անգլերենի դասախոս Աբովյանի անվան մանկավարժական համալսարանում, նա բոլոր բացատրությունները տալիս էր հայերեն։ 1968 թվականին Փարիզում ինձ ընտրեցին գիտական միությունների միջազգային խորհրդի նախագահ։ 1970 թվականին մասնակցեցի գիտական միությունների միջազգային խորհրդի հերթական կոնգրեսին, որտեղի ունեցավ Մադրիդում։ Նախագահում էի ես, իսկ խորհրդային պատվիրակությունը գլխավորում էր ակադեմիկոս Կելդիշը։ Այդ կապակցությամբ հիշում եմ մի հետաքրքիր դեպք։ Քննարկվում էր հաջորդ կոնգրեսի հավաքման վայրի հարցը։ Քննարկվելու էր Անկարա և Հելսինկի քաղաքների թեկնածությունը։ Կոնգրեսի գործադիր կոմիտեի նիստում ես կարողացա համոզել, որ կանգ առնեն Հելսինկիի վրա։ Ինձ համար դժվար էր հաջորդ կոնգրեսի համար Թուրքիա գնալ։ Ընդհանուր ժողովում Թուրքիան կրկնեց իր հրավերը և քվեարկությունը ցույց տվեց, որ բավական թվով կողմնակիցներ ուներ։ Ես նախագահում էի, բայց այդ րոպեներին միայն դիտողի դերում էի, քանի որ քվեարկությունը անցկացնում էր հաշվիչ հանձնաժողովը։ Հանկարծ տեսնում եմ, որ ակադեմիկոս Վինոգրադովը ձեռք է բարձրացնում Անկարայի օգտին, բայց մինչև հաշվիչները կմոտենային խորհրդային պատվիրակության տեղերին, Կելդիշը հանկարծ Վինոգրադովի ձեռքը ներքև քաշեց և ինչ-որ բան ասաց։ Դրանից հետո խորհրդային պատվիրակը քվեարկեց Հելսինկիի օգտին։
Գելդիշը ստերևութին նրան բացատրեց, որ Համբարձումյանը հարմար չի գտնում Անկարայի թեկնածությունը։ Արդյունքում անցավ Հելսինկին։ 28 ապրիլի 1992 թվական։ Քանի որ մինչև 1985 թվականը Գերագույն խորհրդի որոշումները կանխորոշված էին եւ ընդունվում էին միաձայն, պատգամավոր լինելը կապված չէր պարլամենտական պայքարի հետ։ Սակայն 1985 թվականից հետո պատգամավորի դրությունը դարձավ ավելի պատասխանատու, մանավանդ Ղարաբաղի խնդրի սրման կապակցությամբ։ Հայերը համարում էին եւ մինչև այժմ էլ համարում են, որ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մի մասն է։ Այդ մասին եղավ նաև Հայաստանի Գերագույն խորհրդի որոշում, սակայն Ադրբեջանը դեմ էր այդ որոշմանը։ Գորբաչովը փորձեց հավաքել ադրբեջանցիներին եւ հայերին, Գերագույն խորհրդի պատգամավորներին, համաձայնության հասնելու, բայց մենք ոչ մի համաձայնության չեկանք։ ՀԱ 1990 թվականի սեպտեմբերի սկզբներին Հայաստանի 5 պատգամավոր հացատուլ հայտարարեցին։ Ես այցելեցի նրանց Մոսկվա հյուրանոցում եւ միացա նրանց հացադուլին։ Մոսկվայի թերթերը լռում էին մեր հացադուլի մասին, բայց մամուլը տեղյակ էր։ Իմ հացադուլը տևեց 9 օր։ Այն ժամանակ լրացավ իմ 82 տարին։ Ամեն օր գալիս էին հերագրեր Հայաստանից, Միության եւ արտասահմանի գիտնականներից, որոնք համոզում էին, որ իմ տարիքում ես չպետք է վտանգի ենթարկեմ իմ առողջությունը։ Ես զիջեցի միայն վեհապարի հորդորին եւ 9-րդ օրը Մոսկվա հյուրանոցից տեղափոխվեցի Ուսկոյե առողջարան, որտեղ ինձ սպասում էր Վերա Ֆյոդորովնան։ Մի քանի օր անց ես ու Վերան վերադարձանք Երևան։ Օդանավակայանում ինձ բավականին շատ մարդ էր դիմավորում։ 28 մայիսի 1992 թվական։ Ավելի քան մեկ տարի է անցել այն օրից, երբ Հայաստանը հայտարարեց իր անկախությունը և համարյա 9 ամիս այն հանրաքվեից, երբ ժողովուրդը հաստատեց դա։ Այդ ընթացքում մեր անկախությունը ճանաչվեց մի քանի տասնյակ պետությունների կողմից, սակայն մեր արևելյան և արևմտյան հարևանները այլ կերպ էին դրան վերաբերվում։ Այսպիսով կարելի է ասել, մենք գտնվում ենք քաղաքական մի նեղուցում, որը ստեղծում է մեծ տնտեսական դժվարություններ։ Ներքին բացասական երևույթները, այդ թվում մինչև բավական բարձր շերտերի հասնող կաշառակերությունը, հասցրել են այն բանի, որ շատերը կորցրել են ազնվություն և պատիվ ունեցող մարդու դեմքը։ Ոչ ոք չի զբաղվում երիտասարդության բարոյական դաստիարակության խնդրով։ Ահա այն խնդիրը, որով ավակ սերնդի ներկայացուցիչներս պետք է ավելի լուրջ զբաղվենք։ 26 հոկտեմբերի 1992 թվական։ Անկախությունը դարձել է իրականություն, բայց կյանքը վերջին ամիսներին բավական դժվարացել է։ Սակայն պետք է ասել, որ փոփոխությունների համար վճարել է պետք։ Համոզված եմ, որ դժվարությունները տևելու են ոչ թե մեկ տարի, այլ գուցե տասնյակ տարիներ։ Դա անխուսափելի է։ Մեկը ապրիլի 1995 թվական։ Այս 2 օրվա ընթացքում պետք է ընտրվի նոր կաթողիկոս։ Շատերը անտարբեր են ընտրության արդյունքի նկատմամբ, սակայն ես հասկանում եմ, որ այդ ընտրությունները մեր ժողովրդի համար շատ մեծ նշանակություն ունեն, չէ՞ որ հայերս չունենք ոչ մի այլ ղեկավար, որը միավորի մեր ամբողջ աշխարհացրիվ ժողովրդին։ Ես բարձր եմ գնահատում ամեն մի երևույթ, որը նպաստում է հայ ազգի միասնությանը և մեր ժողովրդի ներքին խաղաղությանը։ Իմ մեջ գնալով ուժեղանում է այն գիտակցությունը, որ մեր ժողովրդի միասնականության համար կրոնը շատ դրական դեր է խաղում, մինչև անգամ մեր անաստված ժամանակներում։ 26 հոկտեմբերի 1995 թվական։ Վերա Ֆյոդորովնայի մահը տեղի ունեցավ 1995 թվականի սեպտեմբերի 20-ին աշտարակի հիվանդանոցում։
Նրան թաղեցինք բյուրականի աստղադիտարանի գերեզմանոցում։ Այժմ անցել է նրա մահից մոտ 1.5 ամիս, չգիտեմ ինչու ինձ թվում է, որ դա պատահել է շատ ու շատ վաղուց։ Երբ մտածում եմ Վերա Ֆյոդորովնայի մահվան մասին, կյանքը ինձ ինչ-որ տարօրինակ երևույթ է թվում, կորցրել է զգալի չափով իր նախկին իմաստը, բայց ինչ արած։ Երբ մարդու տարիքը մոտենում է 90-ի, նա պետք է հաշտվի իր ծանոթների ու բարեկամների մահվան երևույթի հետ։ Այս դեպքում է, երբ մարդ մտածում է, որ ավելի լավ է ունենալ այս երկրագնդի վրա ավելի կարճ սեփական կյանք։ Բայց ով գիտի, որն է լավը։ Տասնմեկը նոյեմբերի 1995 թվական։ Այսօր գնացինք Էջմիածին։ Վաղուց է, որ չէի եղել Էջմիածնում։ Եղանք մայր տաճարում, ինչպես և Սուրբ Հրիֆզիմեի վանքում, որը ամեն անգամ ինձ վրա հրաշալի տպավորություն է գործում։ Պետք է ըստ երևույթին ավելի հաճախ այցելել Էջմիածին։ Տասներկուսը դեկտեմբերի 1995 թվական։ Մեզ մոտ այստեղ Բագավանում, բնակարանի ներսում մոտ 20 աստիճան է։ Իհարկե, այդ ջերմությունը ապահովվում է երկաթե վառարանի շնորհիվ։ Այս կյանքի բարդ իրադրության մեջ ինձ շատ է մխիթարում իմ ծորան Սլավիկի գոյությունը։ Նա 6 տարեկան է, բայց լավ է հասկանում այն ամենը, ինչ վերաբերում է մարդկանց կյանքին։ Եվ բոլորովին անտարբեր է դեպի թվաբանական խնդիրները, նրան բոլորովին չեն հետաքրքրում մաթեմատիկայի պրոբլեմները։ Շատ ընդունակ է լեզուների նկատմամբ, հիանալի խոսում է հայերեն և ռուսերեն, միայն ինձ հետ միշտ խոսում է հայերեն, քանի որ գիտի իմ տրամադրվածությունը այդ հարցում։ Փետրվարի 1996 թվական։ Հետաքրքիր երևույթներ տեղի ունեցան Հայաստանի գիտությունների ակադեմիայում։ Հարց բարձրացվեց երկաստիճանական ակադեմիական կոչումների վերացման և միաստիճան կոչումով փոխարինելու մասին։ Պարզվեց, որ ակադեմիկոսների մեծամասնությունը հեշտությամբ հակված է փոխելու եղած կոչումների համակարգը։ Ես շատ վճռական կերպով արտահայտվեցի այդպիսի որոշման դեմ։ Խնդիրն այն էր, որ մեր փոքր երկրում հաճախ մեծ նշանակություն են ձեռք բերում ընկերական և ընտանեկան կապերը։ Հետևաբար, եթե տվյալ կոլեկտիվի կազմի մեջ թուլանան պահանջները, ապա այդ կոլեկտիվի անդամ լինելը դառնում է հեշտությամբ հասանելի մի նպատակ շատերի, այդ թվում անարժան մարդկանց համար։ Դա ամենևին էլ չի նշանակում, որ թղթակից անդամների մեջ չկան ակադեմիկոսության արժանի մարդիկ, բայց երկաստիճան ընտրությունները բավականաչափ պաշտպանեցին մեզ անարժան մարդկանց սողոսկումից։ Սակայն ներկա պրեզիդենտը, ըստ երևույթին, վաղուց է տրամադրված այդ ճանապարհով շատերի համար հնարավորություններ բացել և փետրվարյան նիստերից մեկում կարողացավ անցկացնել 1 աստիճանի անցնելու որոշումը։ Երբ որոշումն ընդունվեց, ես հայտարարեցի, որ այլևս չեմ կարողանալու ինձ համարել այդպիսի ակադեմիայի անդամ։ Դրությունը բարդ էր նրանով, որ ես նշանակվել էի նաև ակադեմիայի պատվավոր նախագահ։ Ստիպված պետք է համարեմ, որ չեմ կարող մնալ այդ պաշտոնում ևս։ Այսպիսով ստեղծվել է հետաքրքիր մի դրություն։ Լինելով 21 տարբեր ակադեմիայի արտասահմանյան անդամ, ես դադարեցի լինել իմ հայրենիքի ակադեմիայի անդամ։ Դա չի նշանակում, որ ես չեմ աշխատում հայկական ակադեմիայում։ Ես մնում եմ Հայաստանի գիտությունների ակադեմիայի աստղադիտարանի աշխատակից և հույս ունեմ, որ կկարողանամ այդ պաշտոնում օգտակար լինել։
սակայն ինձ համար ավելի հարմար է չլինել ակադեմիայի իսկական անդամ։ Ակադեմիան ինձ համար ավելի թանկ է, քան իմ նրա կազմում լինելը։ Տասնչորսը մայիսի 1996 թվական։ Այս գիշերը երազում տեսա, իբր Թիֆլիսի մեր նախկին բնակարանի պատշգամբում նստած, անզեն աչքով դիտում եմ պարզ երկինքը, մասնավորապես Օրիոն համաստեղությունը։ Զարթնելով, մտածում էի իմ կյանքի մասին, իսկ իմ անցյալ կյանքում մեծ դեր էր խաղում հայրս։ Այժմ գիտակցում եմ, որքան նա ինձնից ավելի ընդունակ և միևնույն ժամանակ գործունյա մարդ էր։ Գիտես, պապա, ինչպես է բյուրականը հռչակվել, հասել համաշխարհային նշանակության։ Բյուրականի անունը գիտական և հանրամատչելի հրատարակություններում հոլովվում է աշխարհի համարյա բոլոր լեզուներով, աշխարհի բոլոր համալսարաններում և գիտական կազմակերպություններում։ Ուրախալի է, չէ՞ որ մեծ բերկրանք է տեսնել, ինչպես են աշխարհի բոլոր երկրներում հոլովում մայրենի լեզվիդ բառերը, ինչպես է Հայաստանի մի փոքրիկ անկյունը հրճակվում որպես գիտական մտքի նշանավոր կենտրոն։ Ահա, հենց այսպես է կայանում, ինչպես ես քեզ բազմիցս ապացուցում էի, պապա, Հայաստանի ինքնորոյնության և, եթե կուզես, ինքնիշխանության գաղափարը։ Չէ՞ որ իսկապես այսպիսի ինքնորոյնությունը և ինքնորինակությունը, որ ձեռք են բերվում մտքով, ճշմարտությամբ և խելքով, հազար անգամ ավելի թանկ են, արժեքավոր և բարձր միմիայն աղմուկ հանող քաղաքական անկախությունից։ Դա ազգային մշակույթի և մտքի իսկական անկախությունն է։